2020 ավարտին GPS համակարգով սկսվեցին Հայաստանի սահմանագծման աշխատանքները, որի հետևանքով թշնամին ոչ միայն մոտեցավ մեր երկրի հարավային դարպասը համարվող Սյունիքին, այլև հաջողացրեց առանց դուռը թակելու անարգել ներս մտնել։ Արդյունքում Սյունիաց աշխարհի տարբեր կտորներ սկսել են բսկտվել ու թշնամու բաժին դառնալ։ Նիկոլ Փաշինյանը դրանք կոչում է ցավոտ լուծումներ ու բացատրում, որ դրանք հանձնելու մասին ինքն է բանավոր համաձայնություն ձեռք բերել Ալիևի հետ։ 2020 ավարտին օր չկար, որ լուր չստացվեր Սյունիքի այս կամ այն հատվածի հանձնվելու մասին։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանի մի հատվածն անցնելու է Սյունիքի մարզի Շիկահողի ենթաշրջանի մի շարք գյուղերի մերձակայքով, տեղ-տեղ էլ կիսում բնակավայրերը։ Շիկահող տանող միակ ճանապարհի որոշակի հատված ու գյուղում գտնվող հեռուստաաշտարակը փաստորեն նոր սահմանազատումից հետո գտնվում է Ադրբեջանի տարածքում։ Այս շենքի կեսից GPS-ը ասում է, որ Ադրբեջանն է, իսկ մյուս մասը արդեն գտնվում է մեր տարածքի մեջ, իրենց GPS-ը ասելով այդպես է ստացվում։ Սահմանագծի ամեն մի հատված որոշակի դժվարություն է ստեղծել տեղի բնակիչների համար։ Դրա մի մասն էլ անցնում է գյուղի տակով, թշնամու ուղիղ նշանառության տակ պահելով վարելահողերն ու արոտավայրերը։ Այնտեղ որ ցոր են ցանել 500 մետր է մեր դաշտից միջև իր Զանգիլյարի ռայոնը Գյագյալու գյուղը կպած է հենց անմիջապես մեր դաշտին 500 մետր հեռավորությամբ։ Հիմնական խնդիրը է դա, որ չգիտեմ ոնց են քանելու, ոնց են այդ դաշտը հնձելու։ Ճակատային բնակավայրն ունի 70 բնակիչ, որի կեսը տարեսներ են։ Նրանցից շատերը լավ են հիշում 30 տարվա պատմությունը։ Այս անգամ թեև թշնամին նույնն է, բայց իր առած մեթոդներն են տարբեր։ Սահմանը առաջները ասում են շարից շար, քարից քար, բայց այդպես բան չկա, թող միտեղով այդ կռնտված մտած ձորը, միտեղ ընանար անդամապային։ Դեղ ոնց կարեն, որ տեղ կա փոցխին, որտեղ կա գալիչի պրոլկա քաշին։ Իսկ բաց անանային ապրել, բաց անասուներն էլ են գնալու, մարդել է գնա չի գալու, չես իմանալու, երջել է մնում է, ինչ է եղել, ոտանց հետ ոտանգա որը, դեց ապրել է։ 90-ականների դրվագներից հետո այս օրերը շատերի աչքերում կարծես պատմության կրկնություն են հիշեցնում։ Մի տարբերությամբ Սյունիք բնակավայրից ագարակնկաս ճանապարհահատվածն այս անգամ չկարողացանք պահել։ Սյունիք սովխոզ ագարակ կոչվող ճանապարհահատվածն անցել է ադրբեջանական վերահսկողության տակ։ Ես կուզեմ բանակցելու միջոցով բացեն ճանապարհը, գոնե բացեն 10 րոպեվա ճանապարհը գյուղից կապան, հիմա մի ժամ տևում է, որ գնում գալիս են։ Հույսեր ունեմ միայն այն պարզ պատճառը, որ համայնքապետը հնարավոր ամեն բան կանի, որ ճանապարհը բացվի։ Ասֆալտապատ ճանապարհը հետ բերել բոլորն են ուզում, սակայն միակ խնդիրը դա չէ, կամ եկ այլ առաջնահերթություն՝ անվտանգությունը։ Չէ՞ որ այստեղ ծնվում ու մեծանում են այն հերոսները, ովքեր գուցե տարիներ անց մեզ վերադարձնան մեր առանց այն էլ մի բուռ հայրենիքի փշրված կտորները։ Սյունիքի այս հպարտ լեռներն ու խորը ձորերը թշնամու վերահսկողության տակ չեն կարող լինել, վստահ են Քարահունջի բնակիչները։ 90-ականից առաջ մի 60 տարի էլ երևի մեր կոլխոզը բան արալ, այս հողատարածները սաղ մշակելուց է ելալ, թե ես ինչ վիճակով հասնում նորից իրանց չեմ կարում ասեմ, չէ թե հարցի պատասխանը ոչ մեկի չեն կարում ստանանք մենք։ Այ իմ տարածքը նեղա, տակնա այգեմ քսե կարալյոգի բանի, մի քարանձավներ ունեմ, մանաս ունեմ պահով, մանասուներս բարձանում են դեպի այ երևի ձորը, այ սենց էլ են գալիս, հա դե հիմա որ արդեն սահմանը դնում են նեղ, ես անգնում եմ իրաց տարածքը, ես չգիտեմ ինչպես կարելի է փակած այդ տարածները, որ էլ անասունը չի գա սրասկում, հենց որ եկավ քշելու են տանեն։ Ի դեպ, Քարահունչեկը ևս անցնում է թշնամու տիրապետության տակ։ Այս որոշումների հետ չհամակերպվող սյունեցիները հավաստիացնում են, պատերազմի օրերին իրենք էլ իրենց լեռների պես ամուր պահել են հայրենի հողը, բայց չեն կարողանում հասկանալ, այդ ինչպես մեկ փաստաթղթով թշնամունը դարձավ այն, ինչն իրենք պահում էին կյանքի գնով։ Տարածքով, այս տարածքով եկալա ու մեր դիմացը սարկած է հեկը, այսօր ստիպում են, որ ասենք ռազմավարական մեծ նշանակություն ունի այդ գեսը։ Լուսա տամարտը հար կատալիսա պետություններ, այսօր էլ էլ մեր ձերից են քյունի, մեկը չի տեսում, կապեն է, բայց ինչ են լրացել, այնքան ավ են խափալվել, այսօր իրանք ում են տակ-տակ տեղերը նստած, այսօր գյուղացին է հողը պահում, դե հենա տալու եք, տալու եք, վախտին տայի քազնեի հողերը, այսքան մարդը չկար զովեր։ 2020-ը բացեց մեր երկրի հարավային սահմանն ու թշնամին մաս-մաս բաժանում է Սյունիաց աշխարհը։ 2021-ի մուտքին էլ սահմանում կանգնած է միայնակ քաջ Սյունեցին, առանց իշխանության աջակցության ու զորակցության։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն այսօր։